Մարիամ Աստվածածինը բարեխոս է եւ Գյումրին կարիք ունի սփոփանքի եւ որոշեցինք առաջին անգամ Մարիամի նվիրված այդ ստեղծագործություն կատարենք հենց Գյումրիում, էպիկենտրոն կարելի ասել։ Նրանք, ովքեր նյութապաշտ չեն, մնացել են բարիկադների այս կողմը, բայց սա բժիշկը պիտի լինի այնտեղ, ուր հիվանդներն են, հենց այն ճգնաժամային պահերին է պետք հոգևորը պայծառացնել, որպեսի կանխվի ավելի խորացումը և ռուսավորի նյութապաշտությունը նեղմանա որոշ կարծր սրտերում։ Իրականում երբ մեր հասարակությունը իսկապես կվերգտնի կորսված արժեքները, երբ որ մեր տներում, մեր օջախներում Կոմիտաս կերկեն, բախ կլսեն, այդ շամ դա կլինի կատարյալ հասարակություն, որ ասենք գեղեցիկն է փրկելու, հենց գեղեցիկը, ներդաշնակը, որտեղ չկա բռնություն, ճնշում, այլ կա համաձայնություն, չկա տարաձայնություն, երբ մենք պահանջ կունենանք Կոմիտասի եւ դասականների եւ մեր ժողովրդական, մեր ազգային հայրենասիրական երկերի, որ կարոտակեզ երկերի մեր տարեգրությունը արտացոլող, մեր հայ ժողովրդի ճակատագիրը արտացոլող երկերը, բանաստեղծությունները, երբ որ մեր իմեր ինքնությունը կգտնենք այդ ժամանակ, արդեն մեր ձայնը լսելի կլինի, կգտնենք երբևէ մեր ինքնությունը։ Մենք հենց դրա համար ենք ապրում եւ ստեղծագործում։ Ես հիշեցնեմ, որ Հովհաննես Թումանյանը այս սաղմոսը, 136 դավթի սաղմոսը փոխադրել է բանաստեղծության, եւ Թումանյանը մեծ եղերից հետո է գրել, «Վերջին տողերը» ոսոխի անունից հարցնում է, «Միթե դեռ էլ կենթանի է Իսրայել աշխարհում, միթե նրան չսպանեցինք պատերազմի դաշտերում»։ Պարզում է, որ հայ ժողովուրդը Քրիստոսի խաչակից չսպանվեց պատերազմի դաշտում, այլ հարությունը, խաչակից Քրիստոսին հարություն առավ, ապրում է, արարում է եւ երգում է։ Այս սա է արվեստի ուժը եւ մեր ոգեկանությունը, հայ ոգեկանությունը։